Ողջույն, սիրելի հայրենակիցներ, սիրելի հետևորդներ, բոյկոտի քարոզչությունը շարունակվում է։ Այս պահին Մայր Հայաստան խմբակցության մեր գործընկերները քաղաքի տարբեր բանուկ եւ մարդաշատ կանգառներում են գտնվում։ Տրանսպորտային թանկացման դեմ բոյկոտը շարունակում է իր արդիականությունը պահպանել։ Մարդիկ, ովքեր մասնակցել էին բոյկոտին, շարունակում են բոյկոտել։ Մեր խմբակցության գործընկերներով այս պահին մենք գտնվում ենք Մաշտոց Ամիրյան խաչմերուկի կանգառում։ Մեր գործընկերները քաղաքի տարբեր հատվածներում են։ Բոյկոտի քարոզչության արդիականությունը առավել քան ակնհայտ է եւ այն աստիճանի է բոյկոտի վիճակագրությունը աչքի զարնում, որ անգամ իսկ թվերը չհրապարակելու ահա այդ իրենց մոտիվացիայով նախօրեին գործակարգավարականը չեղյալ հայտարարեցին Երևանի իշխանությունները։ Բոյկոտեք, հարգելի հայրենակիցներ, վարորդին շնորհակալություն հայտնեք ու անվճար երթևեկեք, մինչև նորից կդառնա 100 դրամ։ Անկաշկանդ մասնակցեք բոյկոտին։ Հարգելի հայրենակիցներ, ինչպես նշեցի, բոյկոտի վիճակագրությունը այն աստիճանի է իրենց անհանգստացնում, որ բոյկոտի թվաբանությունը չհրապարակելու համար նախօրեին գործակարգավարականը հետաձգեցին, որպեսզի չզեկուցեն, որպեսզի թվերը չասեն եւ ակնհայտ չդառնա, որ երևանցիները մերժում են այս թանկացումները, այդ ովքեր էլ որ վճարում են, դրանց գերակշիռ մասը ուղղակի կամ անհարմար զգալով, կամ վարորդների հետ կոնֆլիկտներից խուսափելու պատճառով մերժում են, հարկադրված վճարում են, բայց ներքուստ ունեն դժգոհություն, որովհետև իրենց հացի, ամենօրյա հացի գումարից են մարդիկ կտրում, որ թանկացած տրանսպորտային այդ համակարգի սպասարկումը իրականացնեն իրենց ուղևորափոխադրման։ Ու պիտի ասեմ, որ բոյկոտի գործընթացը անցնում է հարակից սկանդալներով, ձայնագրությունների արտահոսքեր, շատ, այսպես ասենք, մեծ իրարանցում Երևան ավտոբուս ՓԲ-ում, այդ ձայնային արտահոսքերի հետ կապված որևիցե պաշտոնական մեկնաբանություն չկա, եթե հերքելու բան լիներ կհերքեին, իրենք չեն հերքում։ Ու գործ ունենք մի իրավիճակի հետ, որ ըստ էության քաղաքային իշխանությունը ռեպրեսիվ մեթոդաբանություն է փորձում կիրառել երևանցիների վրա, վարորդներին հարկադրելով կամ, չգիտեմ, մեջտեղի դուռը չբացել կամ մեքենաները չվարել, եթե մարդիկ չեն վճարում։ Ուստի բոլորիդ կոչ ենք անում, յուրաքանչյուր մարդ, ովքեր որ ով որ տրամադրված է բոյկոտին, թող երբեք չնայի, թե քանի հոգի է մասնակցում կամ քանի հոգի վճարեց կամ չվճարեց։ Հավատացեք, վճարողները գերակշիռ մասն էլ չուզենալով է վճարում, եւ ըստ էության մենք գործ ունենք այնպիսի ծավալուն բոյկոտի հետ, որ իշխանությունները իրենց բոլոր հնարավոր ու անհնար գործիքները, այսպես ասենք, կիրառում են, որ կարողանան քաղաքացիների վրա բարոյահոգեբանական ինչ-որ ճնշումներ իրականացնեն։ Դրա համար մենք բոլորիդ կոչ ենք անում, որ համառության, հետևողականության, աննահանջության առումով իշխանություններին տեղի չտալ, իշխանություններին թույլ չտալ, որ նրանք կիրառեն իրենց բիրտ մեթոդները, վարորդ ուղևոր հարաբերությունները, որ պահին որ կֆիքսեք, որ լարվում են, իմացեք, որ դա քաղաքային իշխանությունների ցուցումով է։ Վարորդների ջախջախիչ մեծամասնությունը դժգոհ է իրենց աշխատանքային պայմաններից, իրենց վարձատրությունից։ Մարդիկ երկու անգամ գործադուլ են հայտարարել եւ իշխանությունները կրկին գնացել են բիրտ մեթոդներով այդ գործադուլները ճնշելու, մարդկանց ինչ որ հույս տալու, ինչ որ բան ստանձնելու, ինչ որ բան պայմանավորվելու ճանապարհով։ Խնդրեմ, էլի կանգառը մարդաշատ, էլի այսպես մարդիկ կանգնած եւ էլի առավոտյան, երեկոյան ժամերին տրանսպորտային համակարգը բառից բուն իմաստով շնչահեղձ է լինում։ Քաղաքացիները ստիպված են կես ժամ, 40 րոպե սպասել։ Տրանսպորտը գալիս է, շատ դեպքերում չեն կարողանում տեղավորվել եւ իրենք հարկադրված են լինում բաց թողնել այդ մի ավտոբուսը, նստել հաջորդ ավտոբուսը։ Շատ դեպքերում էլի վալիդատորները նորմալ չեն կարդում, Telcel-ի սարքերը թուղթ չունեն, որ ուղևորի վճարած տոմսը տան ու այդպես շարունակ էլի։ Այսինքն տրանսպորտային համակարգի խնդիրները համատարած են, ամենուր են։ Այսօր էլ գանգատ ստացանք, որ շատ տեղերում կանգառասրահները բացակայում են, որոշ ավտոբուսներ կանգնում են, որոշ ավտոբուսներ չեն կանգնում այդ հատվածներում։ Գոռ ջան, անվճար երթևեկեք, բոյկոտեք։ Բոյկոտեք, մինչև նորից կդառնա 100 դրամ։ Միացեք բոյկոտին, վարորդին շնորհակալություն հայտնեք ու անվճար երթևեկեք։ Հարգելի հայրենակիցներ, նորից հիշեցնեմ, որ Երևան քաղաքի ավագանու Մայր Հայաստան խմբակցության մեր գործընկերները այժմ քաղաքի տարբեր հատվածներում իրականացնում են բոյկոտի քարոզչություն, բոյկոտի արդիականությունը այն գործիքն է, այն մեթոդն է, որից այս իշխանությունների նյարդերը տեղ են տալիս, իրենք ձեռքերը գցում են փրփուրներին, իրենց հրապարակած վիճակագրությունն է ցույց է տալիս, որ վճարումները ցածր են, եւ անգամ իսկ երբ որ փետրվարին ուսանողությունը սկսեց դասի հաճախել, միևնույնն է վճարումների վիճակագրությունը իրենց համար մնում է անմխիթար մակարդակի վրա։ Ու պիտի ասենք, որ բոյկոտի ահա այս գործընթացը դեռ շատ իրողություններ է հանելու ջրի երես, տրանսպորտային համակարգի վերաբերյալ քննարկումները դեռ ժամանակ են տանելու, դեռ գործընթացներ են լինելու։ Մայր Հայաստանի նախաձեռնած ստորագրահավաքի արդյունքում մեկ ուղևորափոխադրումը 100 դրամ, իսկ միասնականով էլ ավելի էժան, ահա այդ տարբերակը գալու է ավագանու նիստ, ավագանու նիստի ժամանակ կրկին անդրադարձ է լինելու վիճակագրությանը, գնագոյացմանը, տրանսպորտային համակարգի արատներին, ստվերին, այնպես որ մի կարծեք, թե տրանսպորտային համակարգի վերաբերյալ այս աժոտաժը, այս անցուդարձը ինչ որ տեղատվության եւ մակընթացության արդյունքում, այսպես ասենք, մաշվելու է գնա։ Հիմնական ընդվզումը եւ ցասումը գալիս է նրանից, որ մարդկանց վճարունակությունը օբյեկտիվորեն թույլ չի տալիս վճարել ավելին, իսկ քաղաքային իշխանությունները իրենց հերթին, իրենց վատ կառավարման, իրենց ապիկար կառավարման արդյունքում տրանսպորտային համակարգը կանգնեցրել են ֆինանսական լրջագույն ճեղքվածքի առաջ, եւ տրանսպորտային այս միասնական տոմսային համակարգը պիտի գար փակելու այդ ամեն ինչը, բայց փոխանակ առաջնորդվեին այն սկզբունքով, որ 100 դրամանոց էլեկտրոնային տոմսերով ունենանք հստակ վիճակագրություն, հասկանանք ռեալ ուղևորափոխադրումների թիվը, սեզոնային նաև վայրիվերումներով պայմանավորված, նոր ըստ այդմ հնարավոր կլինի հաշվել, թե որքան հասույթ է մուտք լինում քաղաքապետարանի բյուջե եւ իրականում ինչքան գումար է ծախսվում տրանսպորտային համակարգի վրա, ահա դրա փոխարեն գնացին սկզբում 300 դրամ դարձնելու, հետո ինչ-որ մի հատ միջանկյալ լուծում գտան, մեկ էլ վերջապես կանգ առան 150 դրամ ուղևորավարձի վրա, ու պիտի ասեմ, որ բոյկոտը սկսել է հունվար ամսից, երբ որ երևանցին այդ թանկ փաթեթները չգնեց, առաջին ազդանշանը իրենց համար դա էր, որ մարդիկ չեն ընդունում այդ ուղևորավարձը եւ իրենց նահանջի առաջին քայլը, հարգելի քաղաքացիներ, նահանջի դրդող առաջին քայլը առանց մեր կոչերի էլ արել եք դուք, երբ որ այդ թանկ փաթեթները չեք գնել։ Երբ որ թանկ փաթեթները չեք գնել, ու առհասարակ թանկացումները այս իշխանությունների հետ ասոցիացվող ամենավատ, ամենախայտառակ դրսևորումներն են։ Տրանսպորտի մեջ մեր շփումների ընթացքում եւ կանգառներում մարդիկ խոսում են գույքահարկի թանկացումից, աղբահանության թանկացումից, փոքր եւ միջին ձեռնարկատերերը շրջանառության հարկի թանկացումից են գանգատվում, այսինքն մարդկանց կյանքի որակի համատարած կորուստ է տեղի ունենում, մարդկանց եկամուտները չհավելանալու ֆոնին։ Ահա այդ ամենի խորապատկերին, հատկապես տրանսպորտից ամենօրյա ռեժիմով օգտվողների համար, ավտոբուսի պարագայում տեղի ունեցել ծառայության 50%-անոց թանկացում, իսկ տրոլեյբուսի պարագայում տեղի ունեցել եռապատկում։ Երեք անգամ թանկացել է այն թոշակառուն, որ, չգիտեմ, 40 հազար դրամ թոշակ էր ստանում եւ 50 դրամանոց տրոլեյբուսով երթևեկում էր, հիմա հարկադրված է նույն թոշակի պայմաններում 50-ի փոխարեն 150 դրամ վճարել։ Բնականաբար իր ամենօրյա, իր հանապազօրյա հացից, իր ամենօրյա, չգիտեմ, կարիքներից է տնտեսելու, որպեսզի հարկադրված լինի վճարել այդ թանկացած տրանսպորտային ահա ուղևորավարձը։ Դրա համար, հարգելի հայրենակիցներ, անկախ նրանից մենք կլինենք կանգառներում թե ոչ, մենք աջակցող ենք, մենք սատարող ենք, մենք գործընթացի կողքը կանգնող ենք, բայց յուրաքանչյուր քաղաքացի, տրանսպորտային ուղևարձի թանկացումից դժգոհ յուրաքանչյուր քաղաքացի պետք է աներկբայորեն գիտակցի, որ առաջին հերթին հենց իր վարքագծից է կախված տրանսպորտի ուղևարձը նույնը կմնա, թե իշխանությունները կնահանջեն։ Ջան, նստեք եւ անվճար երթևեկեք։ Քիչ էլ հետ կվերադարձնել 100 դրամ։ Տեսնենք, մարդիկ տեսնենք կկարողանան արդյոք տեղավորվել։ Ժողովուրդ ջան, բոյկոտ եք, վարորդին շնորհակալություն հայտնեք ու երթևեկեք անվճար։ Մինչև նորից կդառնա 100 դրամ։ Մի ամաչեք, բացարձակապես մի ամաչեք։ 50 դրամի հարց չի սա։ Գիտեմ, բայց Ու մի անգամ 50 դրամ ավել տալ չի։ Չէ, չէ, նման բան չկա։ Հələ դուք մի վճարեք։ Իմանամ, սա երիտասարդական գնում է ժողովուրդ։ Այո, այո։ Համեցեք։ Երիտասարդական գնում։ Չեմ ուզում եթերում։ Հա, ես իմ վրա է պահած, դուք չեք երևում, ասեք։ Տեսեք, ես ինքս ավտոբուսի վարորդ եմ Ահա։ ու ականատես եմ եղել, ասենք մի հատ տենց վիճակի, որ ժողովրդին ոնց որ այս բանը դրդելով լարում եք մեկը մյուսի դեմ։ Այսինքն կեսը բոյկոտող անում, կեսը բոյկոտող չի։ Չէ բոյկոտող, հա։ Հիմա պատերազմ ա գնում ու պատկերացրեք, այն որ բաժանում ենք, որ հանկարծ ավտոբուսի մեջ արում չթափվի։ Ասենք մի հատ ուրիշ ձև գտեք, որ չեմ Տեսեք, դա հարկադրված միջոց է։ Լավ օրից չի, որ մենք տենց կոչ Ես ենք բան անում։ չունեմ ասել, Ցանկացած բայց ծառայության տեսեք, դիմաց պետք է վճարել։ Եղել է դեպքեր, որ մեզ էլ են, ասենք նկարում են, Ես ասում են, ասենք շատ լավ, դե թե ֆիքսեցիք, մենք առաջին ասում ենք վարորդին շնորհակալություն հայտնեք, վարորդների հետ ոչ մի կոնֆլիկտ, շատ վարորդներ էլ այդ ինչ որ գնում են կոնֆլիկտի, հարկադրված, չուզենալով, վարորդն էլ այս իրականության մարդ, իր ընտանիքի անդամն էլ է օգտվում տրանսպորտից։ Այդ ամեն ինչը շատ լավ մենք հասկանում ենք։ Վարորդներ էլ կան, որ ասենք ղեկավարության մոտ լավ համար թռնելու համար կամ չգիտեմ, կամերաներից վախենալով Չեմ կարծում, ուղևորների հանդեպ շատ ագրեսիվ են պահում, չեն քշի եւ այլ եւ այլ։ Այդ ձայնագրությունները, բաները երևի լսել եք, որ արտահոսք ա եղել։ Այսինքն խնդիրը համակողմանի է, բայց հավատացեք, ովքեր որ վճարում են, այնա նոր էս կինն էլ ասեց, ոչ թե որ կողմ են կամ իրանց վեճը չի թանկացնում, ուղղակի ամաչելով են վճարում։ Հիմա ոչ մեկը պետք է իրա վճարելով բարոյական բան չանի, հա, ճնշում չգործադրի այն մարդու վրա, ով որ ռեալ վճարունակ չի։ Իմ ասածը դուք պատկերացրեք։ Ես հասկացա ինչ եք ասում, բայց այդ լարված իրավիճակի պատասխանատուն քաղաքային իշխանություններն են, որ վարորդներին ասել են, որ չեն վճարում, աչք քաշեք, կանգնեք, մի քշեք։ Այ իրանք են մեղավոր։ Վարորդի գործը վարելն է, չէ՞։ Թող վարորդը գա ասի չեն վճարում, իրանք ուղեղներից զոռ տան, լուծում գտնեն։ Ձեր գործը հո չի կոնֆլիկտի գնալը հաճախ, բա, ուղևորի հետ։ Իրանք են այս ամեն ինչի պատասխանը։ Լարվածության աղբյուրը քաղաքային իշխանություններն են։ Խառնվում են, երկուսը խառնում, երկու կողմ կա, ասենք խոսքով։ Մեկը բոյկոտող, մեկը չբոյկոտող։ Հագնում են իրար, ասենք կպնում են։ Ահա։ Հիմա խառնում, ուզես չուզես։ Շատ լավ, հիմա այն մարդը խառնվում ես, արդեն քեզ էլ են քարկոծում։ Շատ լավ։ Հիմա այն մարդը, ով որ ռեալ վճարունակ չի, իր հացի փողից պիտի կտրի, նախկինի համեմատ ավել վճարի։ Այդ մարդուն մենք ոնց կարանք ասենք, քանի որ այն մեկը ամաչում ա, վճարում ա, արի սուս-փուս դու էլ վճարի։ Չի լինի։ Վճարողը պիտի սուս-փուս վճարի, գնա նստի։ Այն մեկը բոյկոտում է, դա սահմանադրական իրավունք է։ Իրա գործը չի։ Ես չպետք է իշխանությունները խելքի գան, դարձնեն 100 դրամ։ Իշխանությունները, չէ, հիմա պատկերացրեք, 90%-ը վճարում է։ Դա ես ձեզ հաստատ եմ ասում։ Չէ, 90% չի, վիճակագրությունը լրիվ ուրիշ բան։ Ձեզ մոտ կարող է երթուղուց կապված վերև ներքև լինի։ Հաշվարկները անում եմ։ Հա։ Ինձ էլ է հետաքրքրում, ես էլ եմ քաղաքացի։ Հեսա իմ ընտանիքի հետ միասին նստելու ենք տրանսպորտ, գնանք։ Ահա։ Նույն Հա։ Պատկերացրեցիք, չէ՞։ Հա։ Հիմա ասենք ինձ էլ է ձեռ տալի, որ քիչ էլ լինի։ 100 դրամ ալի, 150-ի։ Հա, հա, դե դրա մասին չէ, դե հիմա չէ, ասենք ուզեմ հասկանամ սրա վերջը ոնց անել։ Սրա վերջը այն ա լինելու, որ այս քաղաքային իշխանությունները իրանց հրապարակում նստող շեֆի հետ իրանց փասափուսեն հավաքեն այս երկրից, էդ ա լինելու։ Չի մենակ տրանսպորտ, դա գույքը հարկը թանկացել ա։ Նաև, նաև, միայն սրանով չէ, բայց նաև սրանով։ Բայց էդ էի ասում, գույքը հարկը թանկացել ա, աղբահանությունը թանկացել, դե ավելի լուրջ, ավելի լուրջ, ապրեք, այ ասում եք։ Բա ավելի լուրջով իրար չի գալի ժողովուրդը, սենց հարցերով էլ ասում եք կոնֆլիկտ ա լինում։ Բա որ հարցով կարանանք լինգը տակը տանք սրանց ճանապարհ ենք գնալ։ Մտածել, որ աշխատի։ Հիմա էսի արդեն չաշխատող ոնց որ հին թեմա դառնում, էլի արդեն դուք էլ տենում եք, որ ասում եք, ժողովուրդը մեկ է, վճարողը վճարելու է, փախնողը փախնելու է, չվճարողն էլ չի վճարում։ Չէ, մի բան, հատվեք, ամեն ինչ լավ ա լինելու։ Անիմաստ, ասենք, ոնց որ բացարձակապես։ Նա պարոն, հələ եկեք մեր Facebook-ները նայեք, տեսեք, մարդ ովքեր որ բոյկոտել, էս ինչի դուք չկաք փողոցներում։ Ես հենց նոր կադրած եմ էի ասում, որ անկախ նրանից մենք որտեղ կլինենք, չենք կլինի, բոյկոտը յուրաքանչյուր ինքը իր համար որոշի ու անի։ Մենք բոյկոտի բան չենք, էլի, այստեղ սատարող զուտ։ Մենք էլի տարբեր տեղեր լինենք, անում ենք, բայց մենք չենք կարող ամբողջ քաղաքի բոլոր կանգառներում կանգնենք։ Ու ինչ որ մեկին համոզելու բան չկա։ Ամեն մեկը պիտի ինքը հասկանա, իր համար ընդունելի է, թե չէ։ Պատկերացրեք, դեմի պահը ես նկատեցի, որ շարժ կա։ Հա։ Ինչ որ փոփոխություններ կար, բայց հիմա պատկերացրեք արդեն լրիվ կարելի ասել։ Այ հիմա այս մեր աղբերը խոսում, որտեղ ժողովուրդը արդեն փողոց Չէ, որով գիտեք ինչի համար։ Երբ որ բան արեցին, վարորդներին հարկադրեցին չքշել, կոպտել ուղևորներին եւ այլ եւ այլն, առաջացրեցին կոնֆլիկտային իրավիճակ, մարդիկ բան եղան դրանից, դա ռեպրեսիվ մեքենա է, դա ճնշման ձև է։ Հիմա եթե մարդկանց ճնշել են, ճարահատյալ վճարում են, այդ չդառնա, որ իրանց կարծիքը փոխվել է։ Եթե ճնշում կա, ուրեմն պետք է մտածեք ոնց է ճնշումը, ասենք, Դե սկիզբը էս այլ, հիմա ինչ որ ճիշտ է։ Ոչ թե, ասենք, սենց չէ, ժողովրդին ավելի շատ սենց մի քիչ խառնա, չգիտեմ, ինչ Հասկացա, լավ է, նկատի կառնենք, լավ, շատ լավ։ Հարգելի հայրենակիցներ, այ մենք հանդիպեցինք վարորդի, ով արդեն որպես ուղևոր էր կանգ առում, ասեց, որ իր ընտանիքով պատրաստվում էր երթևեկել եւ իր մտահոգությունները արտահայտեց։ Եվ այդտեղ ակնհայտ էր, որ բոյկոտեք, մի վճարեք, հարգելի ժողովուրդ, վարորդին շնորհակալություն հայտնեք ու անվճար երթևեկեք։ Եվ ահա մարդիկ ոչ թե հերքում են բոյկոտի արդիականությունը, այլ իրենց տեսակետներ են արտահայտում եւ բացահայտ ասում են, որ այո, շատ դեպքերում է կոնֆլիկտ առաջանում, շատ դեպքերում է բախում առաջանում բոյկոտողների ու չբոյկոտողների մեջ, ահա այդ պառակտման, մարդկանց միմյանց դեմ հանելու ամբողջ պատասխանատվությունն ընկնում է քաղաքային իշխանությունների վրա, եւ փոխանակ մտորեն ինչպես անեն, որ բոյկոտը, մի պահ կապի խնդիր կար, ներողություն, փոխանակ իշխանությունները մտածեն, թե ինչպես կարելի է լուծում գտնել, որ համերաշխություն տիրի, հարկադրում են վարորդներին, չգիտեմ, չքշել մեքենաները, ուղևորների հետ գնալ կոնֆլիկտի, ստիպել, ամոթանք տալ, վախացնել, դա ամենաանպատասխանատու եւ ամենաթույլ, ամենաանզոր, ամենաողորմելի իշխանության հատուկ գործիքակազմն է, որ նրանք կիրառում են։ Հետևաբար մեր քաղաքացիները պետք է իրենց հերթին գիտակցեն, որ միայն իրենց հաստատակամությունը եւ հետեւողականությունը այս իշխանություններին խելքի կբերի եւ հարկադրի գնալ կոմպրոմիսային որոշակի լուծումների։ Ժողովուրդ ջան, բոյկոտեք։ Ինչի հիմա։ Մի վճարեք, մինչև նորից կդառնա 100 դրամ։ Բացեք։ Բացեք, տեսնենք։ Վերջ դա, բացեք, մարդիկ կան կսպասեն։ Ո՞վ է ասում, ինչ բացեք։ Ավտոբուսի որ բացեք, ավարտակի որ բացեք, ավտոբուսի որ բացեք։ Բացի թող նստեն մարդիկ։ Դե հասկացաք, սպասեք։ Դե բացի որ հասկացա։ Բացի ախպեր մարդիկ կան կես նստել։ Ու ոչ մի բան չվճարում։ Ո՞վ է ասել որ դուք բաց ես կանգնելուց։ Բախի չես բաց։ Բախի պարտավոր ես բացել ուրեմն բացի։ Եղբայր, կլսեք մեզ, բարև ձեզ։ Ձեզ լավ աշխատանքային օր։ Մենք քաղաքի ավագանիներ ենք։ Խնդրում ենք, ով ուզում է բոյկոտի մի խոչընդոտեք, լավ։ Ձեզ շնորհակալություն։ Լավ օր ձեզ։ Ահա, խնդրեմ, էդ ա, հետևի դուռը մի բացեք, էդ էլ հո չեք հերքի։ Մեջտեղի դուռը մի բացեք, հետևի դուռը մի բացեք։ Այդ հրահանգները տրվել է, այդ ձայնագրությունների արտահոսքը կա, ոչ մի պաշտոնական արձագանք չկա, հերքում չկա։ Այսպիսի բիրտ մեթոդներով, այսպիսի անընդունելի գործիքակազմով են սեփական քաղաքացիների դեմ պայքար մղում այս իշխանությունները, փոխանակ իրենց պայքարը ծավալեն արտաքին թշնամու դեմ եւ մեջտեղի դուռը կբացեք։ Շնորհակալություն։ Վարորդին շնորհակալություն հայտնեք, ով ուզում է բոյկոտի, թող բոյկոտի։ Մինչև նորից կդառնա 100 դրամ։ Հարգելի քաղաքացիներ, մեկ անգամ ևս հիշեցնեմ, որ գտնվում ենք Մաշտոց Ամիրյան խաչմերուկի մարդաշատ կանգառում։ Բոյկոտեք, ժողովուրդ ջան, մի վճարեք, վարորդին շնորհակալություն հայտնեք ու երթևեկեք, մինչև նորից կդառնա 100 դրամ։ Հարգելի հայրենակիցներ, մենք ամեն երեկո կանգառներում իրականացնում ենք մոնիտորինգ եւ արձանագրում ենք, որ առկա շարժակազմերի քանակը չի բավականացնում պատշաճ ուղևորափոխադրման համար։ Առավոտյան եւ երեկոյան ժամերին մարդիկ անմարդկային պայմաններում են երթևեկում, անտանելի, աննկարագրելի, ավտոբուսների դռները չեն փակվում։ Եվ այս պայմաններում առավել ևս թանկացումները անընդունելի են, անհանդուրժելի են եւ քաղաքացիները բոլոր իրավունքները ունեն մերժելու այս թանկացումները, այս տրանսպորտային վատ համակարգի ծառայության այս մակարդակը եւ պետք է մարդիկ համոզված լինեն, որ առաջին հերթին կախված է յուրաքանչյուրից, յուրաքանչյուրի բոյկոտից։ Բոյկոտը դա հանրահավաք չէ, աղմուկ չէ, կռիվ չէ, սկանդալ չէ։ Շատ հանգիստ։ Վարորդներին հայտնում ենք շնորհակալություն ու երթևեկում ենք այն վարորդները, ովքեր տնօրինության հրահանգից ելնելով ստիպված ինչ-որ պայմաններ են փորձում առաջադրել, հրաժարվում են վարել, առանց ինչ-որ բախումների, վարորդներին ասում, որ իրենց գործը վարելն է, իրենց պայմանագրով հսկիչի եւ տոմսավաճառի գործառույթներ նախատեսված չեն։ Շարունակեք աննահանջ կերպով բոյկոտել։ Բոյկոտը պիտի լինի մեր բոլորի ուշադրության կենտրոնում, մեր բոլորի սատարման ու աջակցության սուբյեկտը պետք է լինի բոյկոտը եւ մեր հետեւողականությամբ, մեր աննահանջությամբ մենք չպետք է իշխանություններին որևիցե կերպ զիջենք։ Ժողովուրդ, նստեք անվճար երթևեկեք։ Ինչի։ պատճառով չենք կարա եկել։ Չփորձես այստեղ այս բանով նկարահանել։ Ես ձեզ չեմ նկարում, հանգստացեք։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ժողովուրդ ջան, բոյկոտեք, մի վճարեք, մինչև նորից կդառնա 100 դրամ։ Վարորդին շնորհակալություն հայտնեք ու անկաշկանդ երթևեկեք, օգտվեք բոյկոտի ձեր սահմանադրական իրավունքից։ Ու ինչն է հատկապես ուշագրավ ու աններելի, որ անգամ տրանսպորտային ահա այս համակարգի այս ողջ էպոպեայի ընթացքում իշխանությունները նաև այդտեղ պառակտեցին մարդկանց, որոշակի տարբաժանում մտցրեցին, բոյկոտողներ, չբոյկոտողներ, հանդիպում ենք հազվադեպ իհարկե, բայց հանդիպում ենք մարդկանց, ովքեր ինչ որ ագրեսիայի, ինչ որ էներգիա իրենց մեջ կուտակած, փորձում են ինչ որ հակառակ տեսակետ արտահայտել, ի տարբերություն իշխանությունների, մենք իրոք հանդուրժողականության, այսպես ասենք, վարքագիծ ենք ցուցաբերում եւ մարդկանց անկախ իրենց կարծիքից վերաբերում ենք հարգալից եւ չենք պարտադրում մեր տեսակետը, ոչ մի շանտաժի էլեմենտ, ոչ մի հարկադրանքի էլեմենտ։ Իսկ բոլոր նրանք, ովքեր որ տրամադրված են բոյկոտի, պիտի որևիցե մեկի օրինակից չկաշկանդվեն։ Որևիցե մեկի օրինակից պիտի չկաշկանդվեն եւ համարեն, որ յուրաքանչյուրը իր տեղում իր ասելիքն ու անելիքը ունի այդ գործընթացի վերաբերյալ։ Մեր գործընկերները այժմ քաղաքի տարբեր բանուկ հատվածներում են եւ համանման գործընթացի եւ շփումների մեջ են քաղաքացիների հետ ու պիտի մեր տեղեկատվությամբ ես ունեցած կիսվեմ, որ քաղաքի տարբեր հատվածներում բոյկոտի քարոզչությունը աննահանջ կերպով շարունակվում է, ստանում ենք արձագանքներ, ստանում ենք մարդկանց կողմից քաջալերանքի խոսքեր, սատարման խոսքեր։ Միևնույն ժամանակ արձանագրում ենք, որ շատերը ակնկալում են, որ մեզ պետք է տեսնեն հաճախ, մեր հետ պետք է շփվեն ավելի հաճախ, մենք մշտապես պետք է տեղերում լինել, մենք ձգտում ենք առավելագույն չափով ըստ ժամանակային հնարավորության լինել առավելագույնս շատ քաղաքի հատվածներում։ Ես всё, ես էլ եմ։ Հարգելի հայրենակիցներ, մեր ակցիան շարունակվում է։ Ահա, խնդրեմ։ Բացվեց երկու դուռն էլ ավտոբուսի։